Ողջույն հարգելի ծնողներ, այսօրվա մեր թեման ընդօրինակումների մասին է։ Գիտեք ինչքան կարևոր են ընդօրինակումները մարդկանց համար, երեխաների զարգացման համար։ Դրանք օգնում են երեխաներին կրկնել մեծահասակների շարժումները, վարքը եւ նաեւ խոսքը։ Իհարկե երեխաները սկզբում ընդօրինակում են ֆիզիկական շարժումները եւ ապա ավելի ուշ նաեւ խոսքային ձայնային այդպես ընդօրինակումներ են կարողանում կատարել։ Բայց մինչև ընդօրինակումների բուն թեմային անդրադառնալ, ես կուզենամ երկու կարևոր կետի անդրադառնալ, որպեսզի աշխատանքը ավելի հեշտ դուք կարողանաք կազմակերպել։ Առաջինը դա խրախուսանքների ընտրությունն է։ Խրախուսանքները շատ կարևոր են մեր աշխատանքի մեջ։ Դուք փորձեք գտնել այն խրախուսանքները, որոնք որ ձեր երեխայի համար առավել ցանկալի են, առավել սիրելի են։ Չկա այնպիսի երեխա, որ ինչ-որ բան չսիրի։ Բոլոր երեխաները ինչ-որ բան սիրում են։ Եվ եթե երեխան սահմանափակ է իր հետաքրքրությունները, ապա առաջարկեք նրան նոր բաներ, որոնք որ հնարավոր է դրանց մեջից երեխան կարողանա գտնել իրեն համար հետաքրքրող որևէ ցանկալի իր առարկա ուտելիք նույնիսկ, այսինքն ցանկացած բան կարող է զառայել երեխայի համար որպես խրախուսանք։ Դա կարող է լինել սնունդը, կոնֆետը, բանջարեղենը, ցանկացած բան, ինչ որ երեխան սիրում է, դա կարող է լինել խաղալիքը, դա կարող է լինել երաժշտությունը։ Ես տեսա, որ շատ ծնողներ նշել էին երեխայի երաժշտության նախասիրությունը, այսինքն դա եւս կարող եք օգտագործել որպես խրախուսանք։ Խրախուսանքը շատ կարեւոր է եւ այս աշխատանքային կերպով աշխատելուց դուք դրան մի չնայեք որպես դա վատ աշխատանքային ձև, այսինքն դրա մեջ որևէ վատ մոտեցում մի տեսեք, որովհետեւ յուրաքանչյուր դա բնական աշխատանքային ձև է, որովհետեւ յուրաքանչյուրս ենք այդպիսին։ Եթե մենք շատ ավելի խորը նայենք, մենք ամեն մեկս անում ենք որևէ բան ակնկալելով որոշակի հետևանք կամ արդյունք, այսինքն ինքնանպատակ ոչինչ չենք անում մենք երբեք, դա կարող է լինել ֆինանսի տեսքով, նյութական տեսքով կամ պարզապես գովեստի բարի տեսքով, եւ դա արդարացնում է մեր գործողությունը ինչ որ առումով, այսինքն երբեք ոչինչ ինքնանպատակ չի։ Եվ մեր երեխաների բարագամ եւս նրանք պետք է եւս հասկանան, որ իրենց արած գործողությունը դա ինքնանպատակ չի եւ կարող է հետևել որևէ լավ հետևանքի, որը որ իրենք սիրում են, իրենց համար ցանկալի է։ Եվ երկրորդ կարևոր կետը, որ կուզենամ մինչև ընդօրինակումները սկսելը, դուք առհասարակ ձեր այս ողջ 30 օրերի ընթացքում, որ կաշխատեք, անպայման ունենաք ստրուկտուրա եւ ընդհանրապես հետագա գործունեության ընթացքում ձեր աշխատանքի մեջ երեխայի համար ստեղծեք ստրուկտուրա, որ երեխան հասկանա առավոտյան արթնացավ, ես պետք է ունենամ այս քայլերը կատարելու, եւ հատկապես պետք է երեխան հստակ ֆիքսի, որ այս ժամը, օրինակ հաց ուտելուց հետո ես մայրիկ հետ պետք է 15 րոպե, 20 րոպե աշխատեմ։ Այսինքն ամեն անգամ երեխայի մոտ հաց ուտելուց հետո ֆիքսեք, որպես կամ ուրիշ մի գործողություն անելուց հետո երեկոյան ժամի կոնկրետ, այսինքն ինչ որ ձև փորձեք երեխային հասկացնել, որ սա իր աշխատանքային ժամն է։ Դա ինչ որ տարածք ապահովելով, որտեղ որ երեխան մտնելով այդ սենյակ, այդ սեղանին մոտ կամ այդ գորգին նստած, երեխան հասկանա, որ այ հիմա ես պետք է աշխատեմ։ Եվ դա արեք սիստեմատիկ կերպով, այսինքն օրվա մեջ իհարկե ձեր անհատական փաթեթներում ես կնշվի, որ վարժությունը քանի անգամ կատարեք, այսինքն երեխան պետք է հասկանա, որ ես օրվա մեջ 2 անգամ մայրիկի հետ պետք է աշխատեմ։ Դա ավելի կհեշտացնի եւ ձեր աշխատանքը եւ երեխային կտա ստրուկտուրա, որպեսզի երեխան պատկերացնի, որ սա իր բնականոն օրվա ընթացքն է, այլ ոչ թե մեկ աշխատի, մեկ չաշխատի, մեկ, այսպես ավելի քաոտիկ կերպով երեխան էլ չի հասկանա, որ դեպքում ինքը պետք է աշխատի, կամ այսինքն դա այսպես հստակ դրվում է, որ այ հիմա աշխատելու ժամ է, թեկուզ սկզբից մի քիչ դժվար կլինի, բայց երեխան պետք է սովորի ստրուկտուրայի, որ ես անելու եմ այս բաները, հետեպալ հաջորդականությամբ ուտա փորձեք պահել ամեն օր, որպեսզի երեխայի մոտ ստրուկտուրա ձևավորվի։ Եվ այսպես ընդօրինակումներին անդրադառնամ եւ սկսեմ առաջին պարզ ընդօրինակումներից, սա այն խումբ երեխաների համար է, ովքեր որ դեռևս նոր են սկսելու խրախուսանքը, նոր են սկսելու ընդօրինակումները։
Պատկերացրեք, դուք արդեն ընտրել եք երեխայի համար խրախուսանք, այսինքն գտել եք նրա նախասիրությունը, որ երեխան շատ է ուզում։ Սա կարևոր է տարբերել այն խրախուսանքից, որ մեկ ուզում է, մեկ չի ուզում, այլ այնպիսի մի պարագա, որ երեխան գրեթե միշտ ուզում է ունենալ, դա իր համար շատ ցանկալի որևէ պարագա։ Այս դեպքում դուք ավելի հնարավոր է, որ ավելի արագ հաջողեք ձեր աշխատանքը, եթե գտնեք երեխայի համար այնպիսի մի բան, որը միշտ է ցանկալի։ Այսպես դուք օրինակ գտել եք արդեն ձեր երեխայի համար ցանկալի որևէ պարագա իր, եւ երեխայի հետ աշխատում եք սովորեցնելու նրան որոշակի ընդօրինակումներ կատարել։ Ցանկալի է, որ դուք նստեք երեխային դեմ դիմաց եւ փորձեք երեխային սովորեցնել ամենապարզ ֆիզիկական ընդօրինակումը, որը կարող է երեխան կատարել։ Փորձից կարող ենք ասել, որ երեխաները ավելի հաճախ այսպիսի բարձ շարժումներ են կատարում, երբեմն որոշ մաս երեխաների նաև կարողանում են այս շարժումը կատարել։ Այսինքն դուք փորձեք մի քանի անգամ, տեսեք, որը երեխայի մոտ ավելի շուտ կստացվի, բայց մեր աշխատանքի ստրատեգիական զարգացումը այնպեսին պետք է լինի, որ մենք պետք է սկսենք մեկ շարժումից, ոչ թե մի անգամ սա, մի անգամ սա, այլ մեկ շարժումից պետք է սկսենք, եւ ես ձեզ ցույց կտամ այսօր այս շարժումից սկսելու տարբերակը։ Դուք անում եք երեխային դեմ դիմաց նստած, կատարում եք այս ֆիզիկական շարժումը։ Երեխան պետք է կարողանա կատարել այս շարժումը։ Եթե ստացվում է երեխայի մոտ այս շարժումը կատարել, դուք անմիջապես երեխային գովում եք եւ տալիս եք այդ խրախուսանքը, որպեսզի երեխայի մոտ ամրապնդվի այս բարքը, այսինքն երեխան հասկանա, որ ինչ որ մի բան արեցի ես եւ ինչ որ մի բան ստացա։ Երեխաների մոտ մի փոքր հնարավոր է դժվար ձևավորվի այս կապը, այս պայմանական աշխատանքը, բայց եթե դուք հաջողեք այս փուլում, պատկերացրեք, հետագա փուլը շատ ավելի հեշտ կանցնեք, այսինքն զուտ երեխան պետք է հասկանա այս գործողության եւ այս կապի մեջ եղող կապը, այսպես ասած, այսինքն երեխան պետք է հասկանա պատճառը եւ հետևանքը, ինչ արեցի ես։ Սա այն տեխնիկան է, որով որ ես աշխատում եմ երեխաների հետ եւ բավականին հաջող արդյունքներ եմ գրանցում այսպես աշխատելով։ Այսինքն դուք արեք շարժումը եւ անմիջապես երեխային խրախուսեք իր ցանկալի առարկայով, որը որ դուք արդեն նախապատրաստել եք իր համար։ Եթե երեխան չի անում այս շարժումը, ապա այս դեպքում դուք ֆիզիկապես բռնում եք իր ձեռքը, դիմացից նստած դուք բռնում եք իր ձեռքը եւ դուք ինքներդ եք անում այս շարժումը եւ անմիջապես նորից խրախուսում եք երեխային։ Այն դեպքում, երբ որ երեխան խրախուսվում է, դուք ամեն դեպքում, ամեն անգամ, երբ որ դուք անում եք այս շարժումը, պարտադիր է, որ դուք նաև ձայնով, խոսքով դա արտաբերեք, այսինքն եթե դուք անում եք այսպես դոմփ շարժում, անպայման ասում եք դոմփ, դոմփ, որպեսզի երեխան եւ տեսնի շարժումը եւ նաեւ լսի համապատասխան շարժման հետ կապված ձայնային որևէ հուշում կամ հրահանգ։ Այսինքն դուք փորձում եք երեխային ցույց տալ եւ ֆիզիկապես օգնել, դա ամրապնդելով խրախուսանքը տալով երեխային։ Եթե դուք հաջողում եք այս փուլում, ուրեմն արդեն մեկ կարևոր քայլ կատարած համարեք, որ ձեր երեխայի մոտ սա լինի, սա արդեն ստացվում է։ Եվ դա շարունակեք ամրապնդել։ Եթե ստացվում է մեկ անգամ, մի համարեք, որ արդեն արված է աշխատանքը, պարզապես դա շարունակեք օրերի ընթացքում եւ շարունակեք ամրապնդել այս շարժումը։ Դրանից հետո, եթե դուք արդեն հաջողել եք նրանում, որ երեխան դուք ցույց եք տալիս արա դոմփ դոմփ եւ երեխան կրկնում է ձեր ասածը, այսինքն անում է դոմփ դոմփ, ընդ որում ասեմ, պարտադիր չէ, որ երեխան այսպես անի, կարող է երեխան նույնիսկ անել այսպես միայն ափերով, կամ նույնիսկ սկզբի ժամանակ, եթե այսպես մատիկների ծայրով թեթև շարժում է, սա եւս համարեք, որ արդյունք է, այսինքն երեխան փոքրինչ հասկացավ, թե դուք ինչ եք ուզում իրենից։ Անհնար է, որ երեխաները այս փոքրիկ շարժումը չկարողանան կատարել։ Ես ուղղակի բացառում եմ այդպիսի տարբերակ, որովհետև ես աշխատել եմ երկար տարիներ շատ ծանր երեխաների հետ եւ նույնիսկ նրանց մոտ հաջողվել է արդյունքներ ունենալ։ Դրա համար այս խմբի երեխաների համար հատկապես որ ես բացառում եմ, որ այս արդյունքը մենք հստակ չգրանցենք սա եւ ավելի իհարկե։ Ես վստահ եմ, որ ավելի արդյունքներ ընդօրինակումների թեմայի մեջ մենք վստահաբար կունենանք։ Պարզապես տեխնիկան, որ դուք լիարժեք հասկանաք, պատկերացնեք,
անում ենք այդ դոմդոմը եւ ստանում ենք խրախուսանքը։ Դրանից հետո, երբ որ դուք արդեն հստակ ունեցաք դոմդոմը, փորձեք, սա որպես այլընտրանքային տարբերակ եմ ասում, փորձեք հաջորդ անգամ, երբ որ դուք կնստեք դասի արդեն երեխայի հետ աշխատելու, խնդրեք նրան, որ անի դոմդոմ, միայն դոմդոմ առանց ֆիզիկական հուշման, եւ տեսեք երեխան արդյոք այդքան կրկնումներից հետո հասկացել է, որ դոմդոմը դա նույն դոմդոմն է, ինչ որ դուք ուզում եք, որ երեխան անի։ Եթե երեխան դեռևս խոսքային ընկալման դժվարանում է հասկանալ ձեզանից պահանջվողը, ապա նորից ֆիզիկական հուշում արեք, որպեսզի երեխան եւս մեկ անգամ, այսինքն խոսքային հրահանգը եւ շարժումը համադրեք։ Եթե դեռևս չի ստացվում, մենք շարունակենք ֆիզիկական ընդօրինակումները շատացնել եւ մերթ ընդ մերթ պարզապես հանել ֆիզիկական հուշումը եւ միայն փորձել խոսքային հուշմամբ արա դոմդոմ։ Եթե ստացվում է դոմդոմը ֆիզիկապես կամ խոսքով, ամեն դեպքում, եթե այս առաջադրանքը արդեն հաջողված է, մենք անցնում ենք հաջորդին։ Արա ծապ ծապ։ Ընդ որում ձեզ ասեմ, դժվար է միայն առաջին երկու ընդօրինակումները ունենալը։ Դրանից հետո դուք կտեսնեք, ինչքան ավելի հեշտ կգնան մնացած ընդօրինակումները անելը։ Սկիզբը դժվար է, պարզապես այսպես զինվեք համբերությամբ եւ փորձեք, որպեսզի այդ առաջի 2-3 ընդօրինակումները ստացվեն, ապա հետագայում շատ հեշտ կլինի։ Սովորեք դոմդոմը, սովորեք ծապ-ծապը, սովորեք տուկ-տուկը։ Այս 3 ընդօրինակման հմտությունները փորձեք երեխայի մոտ ունենալ, սա առաջին խմբի երեխաների համար նախատեսված վարժություններն են։ Եվ հույս ունեմ, որ շատ շուտով դուք կանցնեք նաև երկրորդ փուլի առաջադրանքներին, այս խմբի համար առաջադրանքները այսքանն էին։